Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Արությունյանը Երևանում հանդիպում է ունեցել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ։ Հանդիպման անդրադարձ է կատարվել 44-օրյա պատերազմին և դրանից հետո Արցախում բնականոն կյանքի վերականգման ուղղված սոցիալ-տնտեսական ծրագրերին։ Ես շատ գոհ եմ անկեղծ ասած մեր գործակցության մակարդակից և այն որոշումները, որ մինչև հիմա իրագործվել են, կարծում եմ դրանք բավականին արդյունավետ են, հույս ունեմ Արցախի մեր հայրենակիցները զգում է այդ որոշումների արդյունավետությունը, բայց իհարկե առաջիկայում ռազմավարական ծրագրեր կան քննարկելու, ես նկատի ունեմ սոցիալ-տնտեսական ոլորտում, բայց իհարկե հարցերի հարցը շարունակում է մնալ մեր օրակարգում, Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հարցը, և ուրախ եմ արձանագրել, որ նոյեմբերի 9-ից հետո ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարությամբ են հանդես եկել ըստ էության, արձանագրելով այդ օրակարգը որպես աշխատանքային օրակարգ, և մենք իհարկե պետք է այստեղ նույնպես մեր անելիքները ճշգրտենք, նոր իրադրության մեջ փորձենք որոշակի ռազմավարություն որդեգրել և մեր նպատակներին հասնելու ուղիները մատնանշել։ Նախագահ Արայիկ Հարությունյանը շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման ուղղված ջանքերի համար և նշել, որ Հայաստանի կառավարության կողմից հատկացված գումարների և իրականացված սոցիալական քաղաքականության շնորհիվ կարելի է վստահ հայտարարել, որ չկա ընտանիք, որը չի եղել ուշադրության կենտրոնում։ Հայաստան համայնքական հիմնադրամի հավաքագրած գումարները արդեն սկսվել օգտագործվել ուղղվել բնակարանաշինության և ենթակառուցվածքների զարգացման առումով։ Այսօր Արցախը մի մեծ շինհարթակ է, որը պետք է շարունակել, և առաջին հերթին բնակարանաշինությունը, որը մեր գլխավոր խնդիրն է։ Այսօր Արցախում բնակարանային խնդիրը այնքան խիստ է, որ օրը մի բնակարան կառուցելն էլ քիչ է, օրը առնվազն մենք պետք է հասնենք նրան, որ մեր ծրագրերը իրականացնելու համար մինչև 4-5 բնակարան կառուցել, և ծրագրերն ենք ուզում ներկայացնել հայությանը, որ ամեն մի հայ առաջիկա տարիների մասնակցի բնակարանաշինության այս մեծ ծրագրերին, բայց իհարկե ամենակարևոր խնդիրը Արցախի դա անվտանգային և կարգավիճակի խնդիրն է, և բարեբախտաբար կարգավիճակի առումով թեման Մինսկի խմբի կողմից այն ինչ եղել է մինչ պատերազմը, և օրակարգային փոփոխություններ չի կրել, և մենք պետք է ձգտենք, որ դա մնա օրակարգում, և համոզված եմ այն ձեր բոլոր հայտարարությունները և մեր հայտարարությունները, որ Արցախի անկախության ճանապարհը քննարկման ենթակա չէ, մենք պետք է շարունակենք մենք պայքարը։ Իսկ անվտանգության առումով նաև ուզում եմ վստահեցնել, որ համատեղ պաշտպանության բանակի և խաղաղապահ ուժերի կողմից վերահսկում է և իրականում բարդ է աշխարհագրությունը այսօրվա Արցախի ընդհանուր ճանապարհները, բարեբախտաբար որևէ լուրջ մտահոգող խնդիր չի եղել, և այսօր ընթանում է բերքահավաք, այսօր արդեն այս բերքահավաքում էլ որևէ խնդիր չկա, խոչընդոտ չկա, ընթանում է նաև ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքները հենց այսօրվա շփման գծի երկայնքով։ Նա նշել է, որ կան համատեղ քննարկելու մի շարք ծրագրեր վերականգնելու համար այն, ինչ կորցրել ենք, ինչը շատ ծանր և երկար աշխատանք է պահանջում։